հարկ ամենակարող Աստծուն։ Ինքան շատ ու ինքան անծանոթ դեմքեր ուզում եմ նայեմ ինձ սիրելները։ Սա Աստված օրհնի ձեզ։ Ես շատ ուրախ եմ, որ այսօր երեկոյան դու որոշել ես գաս ստեղ։ Աստվածաշնչում մի հատ տեղ կա, Սաղմոս 122:1 ասում է. Ես ուրախ եղա, որ ինձ ասեցին արի գնանք Տիրոջ տուն։ Ես ուրախ եղա, որ ինձ հրավիրեցին ասին արի գնանք Տիրոջ տուն։ Ինքան կարևոր է սա մեր սրտում լինի, որ դու ուրախ ես, որ այսօր եկել ես։ Ոչ թե եկել ես, որովհետև կինը տա համոզ է, արի դե քեզ ի՞նչ ա գնում մի օր էլ հետս արի էլի։ Չես կարես ուզում գաստենաս ուրեմն գնում, չէ՞։ Չէ, պիտի դու ուրախ լինես, որ Տիրոջ տուն ես գալիս։ Միգուցե նայես ասես, չգիտեմ, կա մարդ, որ առաջի անգամ այսօր, եթե կա ձեր բարձրացրեք, խնդրում եմ։ Տեր օրհնի ձեզ, Աստված օրհնի բոլորին։ Հիմա, եսեք էստեղ ահագին մարդ, 20-30 հոգի նոր մարդիկ են, միգուցե նայես ասես, բայց ի՞նչ Տիրոջ տուն, նայեմ մի հատ սենյակա, մի հատ, չգիտեմ, 4 շտորաներա, մի հատ խաչ տես ամենակ։ Սիրելիս, Աստծո տունը գիտես որտեղ է։ Աստվածաշունչը ասում է, Հիսուսի խոսքերն ասա, ասում է, որտեղ 2-3 հավաքվեն, իմ անունի շուրջը ես ընդե իրանց մեջ։ Այդ որտեղ 2 հոգի հավաքվում են Հիսուսին խոսում, այդ արդեն Աստծո տունն է այդ րոպեն։ Հիմա մենք Աստծո տան մեջ ենք։ Մենք հավաքվել ենք ոչ թե այս տարվա բրենդներից խոսանք, ոչ թե, չգիտեմ, քաղաքականությունից խոսանք, ոչ էլ ինձանից պիտի խոսանք, մենք հավաքվել ենք Հիսուսից խոսանք։ Հա, մենք բոլորս հավաքվել ենք իրար հետ Հիսուսի անվան շուրջը։ Աշխարհի ամենակարևոր, ամենաթանկ անվան շուրջը։ Մի անուն, որ խոսք ասմա իրա շուրջը, իրա դիմաց, իրա առաջ կխոնարհվի ամեն ծունկ։ Ոչ մեկ չի կարա։ Ուղղակի տարբերությունը գիտես որն է։ Կան մարդիկ, որ իրանք են խոնարհվում Հիսուսի առաջ, ոնց որ ես ու դու։ Կան մարդիկ, որ Աստված իրանք շոգացնելու է, բայց ուշալիներ։ Մեկա բոլորը խոնարհվելու են։ Ենով զորով խոնարհվեց իրան ուշալիներու։ Դրա համար արի մենք Եմոր մեր հայերեն ասա, չոքենք մեր Տիրոջ առաջ, հա, որ չկա օրը ստիպված չոքացնեն հրեշտակները մեզ, հա, դրա համար ամեն անուն մեր Տիրոջ առաջ խոնարհվելու է ասես, հա, որովհետև մեծ է իր անունը այս երկրագնդի վրա ու ողջ եզերքում, ու իր անունն է Հիսուս, մեկը, ում մենք պաշտում ենք, ում հետևից գնում ենք սիրելիս, հա, Տեր օրհնի ամեն մեկին, շատ ուրախ եմ, որ դու այսօր եկել ես, փառք Տիրոջը քո համար սիրելիս։ Մի երկու բառով ասեմ, ինչի ենք մենք ստեղ, ինչն է մեր նպատակը։ Մեր տեսեք, մենք կյանքի խոսք եկեղեցուց ենք, այստեղ մենք այսօր հրճակելու ենք կյանքի խոսք եկեղեցի։ Մեր եկեղեցին ինքը ամբողջ աշխարհով մեկ տարածված եկեղեցի է, որը որ գիտեք, սենց ասեմ, իր հիմնական նպատակն է հասնել անհավատ մարդկանց Հիսուսի անունով։ Մեր եկեղեցու առաջնային նպատակն է հասնել մարդկանց։ Ունենք տարբեր երկրներում, տարբեր լեզուներով, չգիտեմ, չեմ կարող ասեմ, քանի լեզվով է մեր ծառայությունները հնչում, բայց որ 50 ասեմ, չեմ սխալվի, հա, տարբեր երկրներում տարբեր լեզուներով ունենք։ Ստեղ Ռուսաստանում էլ շատ ունենք, մենք ռուսական եկեղեցիներ ունենք, Մոսկվայում ունենք վիետնամական եկեղեցի, ունենք միջինասիական, որ տարբեր նախկին ուրիշ հավատքի մարդիկ այսօր Հիսուս են պաշտում։ Ունենք այդպիսի եկեղեցիներ։ Ստեղ տեսեք, մեր եղբայրը Հովիվ Ալեքսը շնորհավորեց, ստեղ է մեր ռուսական կյանքի խոսք եկեղեցու Հովիվն է։ Մենք էլ ստեղ եկել ենք, որ սկսենք կյանքի խոսք եկեղեցի հայերեն լեզվով, հա, հենց հայերի համար։ Սա չի նշանակում, որ ինչ-որ, չգիտեմ, մենք ինչ-որ սենց ազգայինամոլ բաներ ենք ուզում անենք, չէ, մեր ազգը դուք լավ գիտեք, ինքը սիրում է իրանով լսի ամեն ինչ, ինքը սիրում է իր այն հայերեն ասած ադատների շուրջը հավաքվի, ինքը շուտ է գալիս, երբ որ հայկական անուն շուտ է, երբ որ Զատիկին ձվի ու թարխունի հոտը աղնում է հայը, ուրիշ ձեվ վերաբերվում, չէ, երբ որ լավաշ ու թարխունը կա, մարդը բանաքով, Փառք Տիրոջը։ Դրա համար մենք եկել ենք, որ սկսենք հայալեզու, մեր մոտ ամեն ինչ լինելու հայերեն, պարաբանություն, երկրպագություն, քարոզ, ամեն ինչ լինելու հայերեն։ Իհարկե մեր դռները բաց է բոլորի համար։ Երբ որ գալիս են մեր մոտ Մոսկվայում էլ լինում աշատ հաճախ, որ գալիս են ուրիշ հավատքի մարդիկ, տաճիկներ, չգիտեմ, ուզբեկներ, ռուսներ են շատ գալիս, գիտեք, մենք իրանց ուղղորդում ենք մեր
այդ լեզվով ծառայություններ, այսինքն եթե մեր մոտ հիմա կար ռուս, իրա մեր դռները բաց է, բայց այդ մարդը մենք ուղղորդել ենք հովիվ Ալեգի մոտ ռուսական ծառայության, այսինքն մեր բուն նպատակն է ուղղակի մենք հասնենք հայերին, բոլորին ենք հասնում, տեսեք մենք պիտի մի բան հասկանանք, եթե չի նշանակում, եթե փողոցում մենք ռուս ենք տեսնում կամ ֆրանսիացի ենք տեսնում, մենք իրան Հիսուս չենք կարող. Ես ամենաշատը կարուսում եմ ռուսերենով, որովհետև ամենաշատը կարուսում եմ կասիններին, ինչ-որ ռեստորանից, մարդկանց, ամենաշատը իրանց եմ կարուսում ռուսերենով ու հրավիրում եմ ռուսական եկեղեցի, որովհետև մեր նպատակը մենակ հայերի փրկությունը չի, մեր նպատակն է բոլոր ազգերի փրկությունը, ուղղակի մեր ծառայության ուղղությունը լինելու է զուտ հայերենով հայերի համար, լավ, ով էլ որ եկավ բարով է եկել, թող կա ապաշխարի, մենք իրանց կտեղավորենք մեր ռուսական եկեղեցում, հա, Աստված օրհնի ձեզ, սա մոտավորապես, սա մի երկու բառով, որ պատկերացնենք ինչ ենք մենք ստեղ, հա, ինչի համար ենք եկել, ու մենք ունենք տեսիլք հասնենք Ռուսաստանում 10,000 հայի։ Ալելույա! 10,000 հայի երկու։ Իհարկե, ինտերնետով հասնում ենք 50,000-ի, միգուցե 100,000 հայի Ռուսաստանում մենք հասել ենք, բայց ուզում ենք ռեալ 10,000-ը ինչ-որ ձևով տեսնենք։ Այդ մարդկանց, որ իրանք կան, մենք անգամ օնլայն եկեղեցի ունենք, որտեղ էլի մի քանի 100 հայ ունենք Ռուսաստանում, ովքեր որ արդեն եկեղեցու մեջ են, իրանց քաղաքներում ոչ մի եկեղեցի չկա, բայց իրանք կարողանում են լինել օնլայն եկեղեցում։ Ձեզ էլ բարով եկեք, ես սիրելիներս, տեսեք, նորից եմ ասում, ես ճիշտ տեղեկություն չունեմ, ես քաղաքում կա հայկական եկեղեցի, կան ուրիշ եկեղեցիներ, ի՞նչ է կատարվում, մենք չենք խառնվում, ոչ մի տեղից, ոչ մեկի չենք հրավիրում, որ ուրիշ եկեղեցուց գան մեր մոտ։ Մեր նպատակը ընդեղ փողոցում սատանայի ճանկերում ապրող մարդիկ են։ Մեր նպատակը իրեն։ Մեր դռները բոլորի համար է բաց, բայց մենք երբեք ոչ մեկին ուրիշ եկեղեցու չենք հրավիրում։ Մեր դռները երկու կողմից բաց է բոլորի համար։ Ոնց մարդը հեշտ գալես, այնպես հեշտ կարա գնա։ Երբեք ոչ մեկին չենք ասում խիզ գնում, եթե գնում ա ուրիշ եկեղեցի, մենակ աշխարհ չգնա։ Որ աշխարհ գնաց, հետևից վազելենք։ Հա, ձեզ հետ թողող չկա սատանայի ճանկերը։ Ուրիշ եկեղեցի դուրդ գալիս է, մեր համար գիտեք ինչն է կարող, որ մարդը տիրոջ տանը լինի։ Դուրդ գալիս է անդեղի քարոզը, անդեղի փառավանությունը, բարով ես գնացել։ Դուրդ գալիս ես դե բարով ես եկել։ Մենք չունենք նպատակ մարդկանց պահելու, մեր մոտ անգամ չենք էլ գրանցում ով է եկեղեցու անդամ, դու ինքդ ես որոշում, քանի դու գալիս ես եկեղեցու անդամ։ Որը որոշիչ չգաս, արի օրհնեն գնա ու ուզում ես, մենակ աշխարհ չգնաս, հա։ Սա մի կարճ, որ պատկերացնենք, այսպես, ուրեմ մեր նշանաբանը ասեմ ձեզ, ունենք երկու ոնց որ ուղղություն, հայ ազգին առաջինը մոտեցնենք Հիսուսին, երկրորդը հայ ազգին մոտեցնենք իր ազգին, հա, մենք առաջնային բռնում ենք տիրոջ ոտքերից, երկրորդն էլ իհարկե ուզում ենք, որ մեր ազգը մի քիչ իր ազգին մոտենա, հա, որովհետև գիտեք, մարդը գնում է, անգնում է ունայնության մեջ, ու տենց ազգայինը մոռանում է, ամեն ինչը մոռանում է, և կամաց, չգիտեմ, ասենք, գնում է 5 տարի ապրում է Ռուսաստան, երեխեքը ռուսերեն են գնում, հետո դուրը չի գալի, գնում է Եվրոպա, երեխեքը Եվրոպայի ինչ-որ լեզով են խոսում, հետո գնում է Մեքսիկա, Մեքսիկայի լեզով են խոսում, վերջում երեխեքը շուռ են գալի, ասում են, հիմա մենք ինչ ազգինք, բացի հայերենից ինչ լեզու ասես գիտեն, հա, դրա համար մենք շատ ենք ուզում, որ հայը համայն հայերեն իմանա, էլի եմ ասում, սիրի բոլոր աշխարհի ազգերը, մեր նպատակն է բոլորին սիրել իհարկե, բայց հավելուս մենք մի քիչ մեր մեջի հայը արթնանա, որպես ազգային, Աստված ազգերի Աստված է, իհարկե Աստծո խոսքն ասում է, չկա հրեա, հունի, բոլորս Աստծո մեջ հավասար ենք, բոլորս հավասար ենք, բայց Աստված շատ հաճախ հենց ազգերին է խոսում, ես ազգը սենց անի, ես ազգը սենց անի, Հիսուսն եկավ ասեց, ես եկել եմ հենց իմ ազգի համար առաջի հերթին, հա, դրա համար մենք ուղղակի ուզում ենք մեր ազգն էլ մենք ինչքան կարամ փրկենք հենց մեր ազգին, իհարկե չհանտեսելով մյուս բոլոր ազգերին, որովհետև Աստված մեզ չի կանչել ազգ փրկել, Աստված մեզ կանչել է մարդ փրկել, հա, մարդ փրկել, կապ չունի ինչ ազգից է ինքը, ամեն, այսքանը մեր մասին, երկու բառ էլ ասեմ, մենք ծառայությունները ամեն կիրակի կունենանք ժամը 6-ին այստեղ, տարբեր ծառայողներ կգան կծառայեն այստեղ, մինչև վերջնական արդեն հաստատենք ոնց է լինելու, հա, տարբեր ծառայողներ ես էլ ժամանակ առ ժամանակ կգամ, մի քիչ խնդիր ունենք ինքնաթիռները, թռիչները փակել են, որ ավելի մաչի հասանելի լիներ գալ գնալը, բայց ոչինչ, 5 ժամ է, ասել խոսալով գալիս ենք, կդիմանանք, լավ, բայց սա ձեր համար մարտահրավեր է, որ մենք մեկ էլ դուք գաք Մոսկվա,
Հա, տեսեք, մենք եսքան գալիս ենք, մեկ-մեկ էլ դուք գաք Մոսկվա։ Իհարկե, կարդաք իմանում, դա քո որոշելու բանն է։ Մի հատ էլ տեղ կարդամ, հետո ես կանցնեմ Աստծոսքին։ Եսայ 54:2 ասում է. Լայնացու քո բնանի տեղը եւ թող քո բնակարանի վարակույները տարածեն։ Մի խնայի երկարացրու չվաններդ, ցցերդ պնդացրու, որովհետեւ դու պիտի աճ ու ծաղ տարածվես եւ քո սերունդը պիտի ժառանգի ազգերին եւ ավերակաց քաղաքները շենացնելու ես։ Ամեն մեր ոնց որ նպատակներից մեկը հենց դա է, որ լայնացնենք չվանները, հասնենք ամենտեղ։ Իհարկե ամենտեղ չեն կարողանում, մեզ շատ քաղաքներից են գրում։ Ես ուտ ասած չեմ լինի, եթե ասեմ, որ ինձ մինիմումը 50 քաղաքից Ռուսաստանի հրավիրել են, որ գնանք իրանց մոտ ծառայություններ սկսենք։ Սա մեր մոտ այս տարի դուք առաջինն եք, հա, առաջինը Վորոնեժի վրա ենք կենտրոնացել, աստված օրհնի ձեզ, աստված օրհնի ձեզ, երկրորդս իրոք օրհնությունը ձեր հետ լինի։ Փառք Աստծուն ամեն ինչի համար։ Հիմա ես կխնդրեմ, ես բացատրեցի ինչի համար եք ստեղ, ես կխնդրեմ, եթե քեզ դժվար չի, 10-15 վայրկյանով ոտքի կանգնես, որովհետև ես հիմա արճակում պիտի անեմ, սիրելիս, լավ, 10-15 վայրկյանով, քանի որ ես ասեցի ինչի համար ենք եկել, եկել ենք սկսենք հայկական կյանքի խոսք, ու ես հիմա, սիրելիս, երկնքի երկրի առաջ Եվ ձեր առաջ հրճակում եմ հայկական կյանքի խոսք եկեղեցի Որոնեժում։ Հիսուսի ամեն։ Ամեն։ Փակ իրոջ է։ Փակ, փակ, փակ վերասի։ Փակ վերասի։ Փակ իրոջ է։ Սիրելիս, հրճակումը մեծ ուժում։ Մենք այսօր բացում ենք դռները ու հիմա իրար հետ աղոթելու, որ տեղը երկրից իրավորությունը քաղի, հա։ Երկնային արքա մենք քո առաջ ենք բերում Որոնեժը ու քո առաջ ենք բերում ես եկեղեցին ու խնդրում ենք քո օրհնությունը ինչ ասնես ես եկեղեցու վրա, որ դժողքի դռները չկարողանան իրան հաղթել։ Թող ես եկեղեցին լինի սրբության, օրհնության, օծության, քո ներկայության, հրաշքների տեղ, որ մարդիկ կամ փոխվեն, կյանքերը փոխվի, ընտանիքները վերականգնվեն, հիվանդություններն ու չարերը գնան իրանց մեջից։ Հիսուսի զորավոր անունով քո ձեռքն ենք հանձնում ես մանուկին, ես մանուկ նորածին եկեղեցին ու խնդրում ենք օրհնությունդ, օծությունդ, բժշկություններդ, նշաններդ, հրաշներդ անձրևի պես լցնես ես եկեղեցու վրա։ Հիսուսի զորավոր անունով։ Ամեն։ Ամեն։ Ամեն, սիրելիներս, Փառք Աստծուն, փառք, փառք, փառք մեր Աստծուն, փառք Տիրոջը, փառք Տիրոջը, Աստված օրհնի քեզ, կարող ես շնորհավորել կողքին ու նստել։ Սիրելիներս, մի խոսքով էլ կկիսվեմ ձեր հետ, հետո նոր կսկսենք շփվել, ծանոթանալ, հյուրասիրվել, բայց քանի որ հավատվել ենք եկեղեցում, մի քիչ տիրոջ խոսքով ուզեմ ձեր հետ կիսվեմ։ Նախ ուզում եմ մի կարևոր բան ասեմ, որ մենք ես ու դու եկեղեցի չենք խաղում, մենք հավատացյալ չենք խաղում, մենք պիտի գնահատենք ով ենք մենք տիրոջ մեջ, մենք պիտի գնահատենք ով է Աստված մեր համար, ով ենք մենք իր համար, մենք պիտի գնահատենք ինչ ա նշանակում այն շուրթը, որ Աստված քեզ տվել ա։ Տեսեք, ես նոր հրճակում արեցի, ասեցի, հրճակում ենք կյանքի խոսք եկեղեցի։ Ես գնահատում եմ իմ ասածը։ Այս րոպեից սկսած ոգևոր աշխարհում բան ա փոխվում։ Որովհետև մի հատ էլ, սա չի նշանակում, որ ինչ-որ հատուկ եկել ա, ինչ-որ մի հատ սենց, չգիտեմ, մի հատ ուժեղ զորություն, որ մինչև այդ չկար, չէ։ Եթե այս քաղաքին 10 կողմից էր Աստված խփում, հիմա 11-րդ տեղը խփելու բացվեց։ Ես քաղաքի անհավատությանը, որովհետև մեր շուրթերը իրանք զորություն ունեն։ Հիսուսն ասում էր, քո շուրթերից ասածիցդ կդատվես կամ կարդարանաս։ Քո ասած բառերից, հա։ Մենք պիտի գնահատենք մեր ամեն մի քայլը, մեր ամեն մի խոսքը։ Այն որ ասում ես, մեռնեմ պրծնեմ, մահվան հոգուն կանչում ես քո տուն, շուրթերդ պատասխան են տալի քո համար, ճիշտ բաներ խոսա ու գնահատի քո ասածները։
Այսօրվա խոսքը, որ ես վերնագրել եմ, այսպես է. Գնահատիր աղոթքները։ Գնահատի այն, ինչ որ դու ասում ես Տիրոջը։ Գնահատի, երբ որ ասում ես Տեր, ուզում եմ ես իրավիճակը փոխվի, խնդրում եմ փոխի։ Գնահատի ասածը։ Երբ որ դու ասում ես խնդրում եմ փոխի, երկնքում դա լսվում է։ Գնահատի, ինչ ես ասել։ Ու երբեք մի սպանի քո ասած խոսքերը, մի ասա մեկը բան չի փոխվի։ Հենց ասեց երբ մեկը բան չի փոխվի, բան չի փոխվի։ Ուշադիր եղի շուրթերիդ։ Քո շուրթերով կամ կենթանացնելու ես քո կյանքը, կամ սպանելու ես։ Հա, երբեք վատ բաներ քո շուրթերով մի ասա։ Հա, որովհետև քո շուրթերը բանը պատվերի բյուրոյա։ Երկինք զակաս տվեցիր, երկինքին է գնալու, դժոխք զակաս տվեցիր, դժոխքին է։ Դժոխքը շատ ավելի արագ է պատասխանում, երբ որ վատ բան ես ասում։ Որտեղ դժոխքը, ուշք ու միտքը քեզ վատություն անելն է։ Երբ որ երկինք ես լավ բան ուղարկում, Աստված նայում է, դրա ժամանակն է, ժամանակը չի, ասենք մեքենա ես ուզում, մտածում ասում, հələ փոքր է, հիմա չտամ, կգնա գլուխը կուտի։ Բայց դժոխքին ես մի վատ բան ես ուզում, վրաս տալիս է, իրանք ուզում են, որ դու գլուխը ուտես։ Դրա համար ուշադիր եղի, ինչ ես խոսում։ Ընդհանրապես գնահատի խոսքերդ, առավել ևս գնահատի աղոթքներդ ևս։ Ես որ մի քանի տեղ կկարդամ, ու հետո մենք իրար հետ աղոթք ենք անելու։ Եսայի 38-ի 1-ում գրված է այսպես. «Այն օրերը հիվանդացավ Եզեկիան մերձի մահ, եւ Ամոսի որդի Եսայի մարգարեն եկավ նրա մոտ եւ նրան ասեց. Այսպես է ասում Տերը. «Կտա կտարա քո տան մասին, որովհետեւ պիտի մեռնես ու չապրես»։ Թագավորը մահացելա, պատկերացնում են, թագավորը ներողություն հիվանդացելա։ Մենք էլ հիվանդ պարկածը, մենք էլ դռները բացվում են, ծառան ասում է մարգարեն է գալի, մտքում երևի ասում է պրծամ, քեզ ամի լավ բան կասի։ Պատկերացնում ես մարգարեն գալի ասում է, այսպես է ասում Տերը, պիտի մեռնես ու չապրես, լավ է չէ, մխիթարան, հա ասում է, ես ուր, դու ուր, ես չկա իր ավելի լավ չէ։ Պատկերացնում եք, գիտես, երբ որ բժիշկն է ասում պիտի մեռնես ու չապրես, մենք այնքան դեպքեր ունենք հարյուրներով, որ բժիշկը ասնա տարեթում պիտի մեռնի։ Մարդիկ 20-30 տարով մինչև հիմա նորմալ ապրում են։ Որովհետև երբ որ բժիշկն է ասում պիտի մեռնես չապրես, ասում ես նրանք բան չեն հասկանում, կգնա իմ Աստվածից գո բժիշկ։ Գալիս ես աղոթում են, դու ես աղոթում, էդի հրաշք կլինում ա։ Հա, բա որ Աստված ասում պիտի մեռնես ու չապրես, բա հիմա ինչ անես, լավ։ Հա, բժշկից էլի ելք կար, բա որ Աստված ասում։ Գիտես, ուրիշը իր տեղը կհանձնվեր, բայց այս մարդը գիտեք ինչ արեց մեր թագավորը։ Եվ Եզեկիան իրենց դարձրեց դեպի պատը եւ աղոթք արեց Տիրոջը։ Ասեց, աղաչում եմ Տեր, հիշի, որ քո առաջ հավատարմությունով ու կատաղած սրտով գնացի, քո աշխերի հաճելի եղածը արեցի։ Եվ Եզեկիան մեծ լացով լացեց։ Հետաքրքիր է, մեր աղոթքները երկինք նետած ինչ որ պատվերներ չի, կպավ կպավ չէ, չէ, գնահատի աղոթքները։ Թագավորը շուռ եկավ պատիկում ու լացեց, աղոթեց, ասեց, Տեր Աստված, ես քան լավ բան եմ արել քո համար, հիշի էլի, մի բան արա, կարճ աղոթ, բայց գիտես այն, որ լացեց, այն, որ ներս է տա, ոչ թե ձևական ես աղոթում, որ այն, որ ձեռքի հետ ես էլ փորձեմ, կարող եմ մի բան ստացվի, ներսը լացում է, մեկ-մեկ լինում է, դեմքդ ոչ մի բան չի ասում, բայց ներսը գոռում է, Տեր էլ չեմ դիմանում, ես հարբեցողին երբ ես խելքի բերել, ներսը գոռում է, ոչ մարդը լացեց, լացեց, լսեք ինչ եղավ, չորրորդ խոսքում գրած այսպես, երբ Տիրոջ խոսքը եղավ Եսային ասելով, Աստված մարգարեին ասում, գնա ասա Եզեկիային, այսպես է ասում Տերը, քո հայր Դավթի Աստվածը, քո աղոթքը լսեցի, քո արտասուքը տեսա, ահա ես պիտի ավելացնեմ քո օրերի վրա 15 տարի։ Պատկերացնում ես, լսեցի աղոթքը, տեսա արտասուքը, քեզ բոնուս 15 տարի։ Մի հատ կարճ աղոթք, բայց սրտից, պատկերացնում ես, փոխեց երկնքի երկրի արարիչ Աստծո որոշումը։ Դու հասկանում ես ինչ ա կատարում, երբ որ մարգարեն գալիս ասում Աստված ասում ա, քո համար ամենալավը որ հիմա պետք է անես, պետք է կտակ գրես ասում ա, որտեղ մեռնում ես, ուրիշ տարբերակ չունես, կտակը դիշքան կարա շտով գրես, որտեղ մեռնում ես, բայց մի հատ կարճ աղոթքը երկնքում հարց լուծեց, Աստծո որոշումը փոխեց։ Պատկերացնում ես ինչքան կարևոր ա, կարճ աղոթք, բայց սրտից։ Գիտես շատ հաճախ մենք քրիստոնյաներս բանը
Մտածում եմ պիտի երկար աղոթեմ, ձևեր թափեմ, դեմքս փոխեմ։ Հա, խնդրում եմ։ Ողորմած տեր, աղաչում եմ, գնաս, մի երկու ժամ խոսում ես, ես բաներ ես անում, ոնց որ Պիկասոն նկար նկարի, աղոթք ես կեղտում։ Դա, մտածում ես, հեսա ընդեղ կլսեն ինձ, պատկերացրու երեխեն գա ծնողի մոտ ու ասի, «Պապ, գալիս եմ քո մեծապար գահի առաջ, խնդրում եմ, ես ամեն ինչի մեջ, մի թող, մի կողմ թող ես քո զբաղվածությունը, նա կանֆե կտաս»։ Ինչ կասի է պե պապան, կասի այդտեղ ես ձևերան, կանֆե տեր, պետ կանֆե տուր։ Չէ, ոնց ես գնում պապայիդ մոտ, գնում, փեշից քաշում ես պապ կանֆե տուր։ Գիտես ինչի, որովհետև գիտես քո պապանը։ Իմ պապան ավելի մոտիկ պապա է, ավելի սրտացավ։ Ամեն։ Դրա համար աղոտ պետ չի կերտել, մի փոքր աղոտքը կյանքը փոխեց այդ մարդու, կարճ աղոտ, բայց սրտից։ Աշխարհի ամենաուժեղ, ամենազորավոր աղոտքը 30 վայրկյան է։ Հայր մեր աղոտքը, այսօր մենք աղոթեցինք 30 վայրկյան է։ 30 վայրկյանում դու աշխարհի ամենաուժեղ աղոտքն ես ասում, դու պատկերացրու։ Բայց մենք կարանք կանգնենք, 2-3 ժամ պապ կանֆետ եմ ուզում ու 2-3 ժամ համոզում ես, թե այդ կանֆետ ինչքան կարևոր է այսօր քո համար։ Համոզում ես իրան։ Ընդհանրապես գիտեք, որ որքան հավատքդ մեծ է, այնքան աղոթքդ կարճ է։ Հա՞։ Հիմա դու կասես, ինչ մտնեմ մի րոպե աղոթեմ դուս գամ։ Չէ, դու կարաս մտնես մի ժամ աղոթես 60 բանի համար, մի րոպե հավատալով։ Ոչ թե մտնես մի ժամ կանֆետ ուզես դուրս գաս։ Այդ նշանակում է, այդքան էլ չես հավատում, ուզում ես երկնքին համոզես, որ իսկականից քեզ պետք է այդ կանֆետը։ Իս մարդը ես այդ կարճ աղոթք արեց։ Նա այսքան բան եմ արել քո համար, կարճ աղոթք, բայց Աստված լսեց, իր որոշումը փոխեց, գնահատի քո աղոթքները։ Մի անգամ մենք ապրում էինք, ծառայում էինք, մեզ ուղարկել էին Հայաստանը մի հատ անուշ քաղցր խուլ քաղաք Կալավերդի անունը, հեռու, աշխարհից կտրված, շատ լավ քաղաքը, շատ լավ բնությունով, շատ լավ մարդկանցով։ Գնացել ենք այդ քաղաք մութ, որ 2 օրը մեկ են ջուր տալիս մի ժամով, պատկերացրեք, պիտի հարցնես ճաշ չէպես լողանաս, մնացած հարցերը, վերջ, այդ մի ժամնա, 2 օր պիտի սպասես նորից, այդ 2002-3 թիվներ, մութ քաղաքում լուսավորություն չկա, աղջիկս մի օր մի հատ կինո էր նայել, 6 տարեկան էր, եկավ, մոտիկացավ, ասում է, մամա, ուզում եմ նկարվեմ կինոյի մեջ, 5-6 էր, դե կինս որպես ինչպես բոլոր հորը, հոգևորները, չէ, գիտենք ոնց ուղարկենք, ուղղությունը թեքենք, ասեց, այն դու քո Աստված, գնա աղոթի, կինոյի մեջ ոնց նկարենք քեզ ես Ալավերդի։ 6 տարեկան երեխա այդ քաղաքում կինոյ ա ուզում, երեխան մտավ, չգիտեմ ինչ աղոթեց իրա հորը, բայց ընդեղ լսում են, այդ չգիտեն ինչ, մի ժամ չմնաս, կես ժամ չմնաս, 10 րոպե չմնաս, մտավ դուս եկավ, 2 մի հատ կրուկ տվեց, մի բան ասեց, եկավ, ես չգիտեմ ինչ ասեց, մի քանի օր անցավ, չգիտեմ խի, կինո էր ուզում երեխը, չգիտեմ խի, Մոս ֆիլմը, արդեն ծիծաղալու է, չէ, Մոս ֆիլմը հայ ֆիլմի հետ որոշեց կինո նկարի, չգիտեմ խի, իրանք որոշեցին, որ այդ ֆիլմի գլխավոր հերոսուին մի 17-18 տարեկան աղջիկ էր, չգիտեմ խի, որոշեցին, որ այդ գլխավոր հերոսուին պիտի Ալավերդիի ծլի ծնունդով Մոսկվայում ապրող, ու Մոսկվայում կինոն նկարել էին մեծ մասը, ռեժիսորը չգիտեմ խի ասել էր, կլնի գնանք մի քանի կադր իր ծննդավայրում նկարենք, որ իր քաղաքում մնա գալիս այդ աղջիկը։ Ու մեկ էլ պատկերացրեք, մեր տունն էլ նենց էր, այս փողոցի վրա էր, մի քիչ փողոցից բարձր մեր բալկոնն էր, պատկերացրեք մեր ամբողջ թաղամասը, որ լույս չի տեսել, բոլորը լուսերը, երևի մի 100 հոգով եկել են այդ Սիոմշնի գրուպանը, այդ աղջիկը մեր փողոցով գնում գալիս է, սենց նկարում են բոլորը, իմ 2 աղջիկները, մեկը 3 տարեկան, մեկը 6, լուսամուտի հետևը սենց կանգնած նայում են, հետաքրքիրը լույսը այդ է քաղաքը, մեկ էլ իր դուրը ծեցեցի, դուրը բացեցի, մեկ մի հատ տղամարդ հարուս կանգնած, ասում եմ, կներեք, ես այս կինոյի օպերատորն եմ, կարելի է, ուրեմն մի 2 հատ լույս ավելացնեմ, ձեր բալկոնի լույսը թույլ է, երբ որ այդ աղջիկը ձեր տան դեմով անցնում է, համեն այդ կադրը վերցնենք, որ երեխեքը բալկոնից նայում են, նայում եմ, հասկանում եմ, ոնց որ աղոթները պատասխանում, ասի, ոնց չի կարելի, արդեն նայում եմ երեխուն, մի քանի րոպե անցավ, կադրը ստոպ տվեցին, հիմա արդեն գլխավոր ռեժիսորը, մի հատ երիտասարդ աղջիկ, գլխավոր ռեժիսորն է դուրս եկել,
Դուրը բացել եմ, ասում եմ, ինչ ա եղել, ասում եմ, կներեք, երի ձեր կադրը այնքան լավն ա, կարելի ա ձեր երկու աղջիկների վրա բաբիչկաներ դնենք, իրանք իրանք հայերեն ինչ որ բան խոսան այդ ընթացքում, մենք անցնելուց նկարենք իրանց վրա ֆոկուսը, գլխավորը դերասանից ֆոկուսը գցենք այդ երեխեքի վրա, իրանց խոսակցությունը զապիսան։ Ասեցի, իհարկե կարելի ա, ինքնա աղոթե, ես ինչ գործ ունեմ, ինքը իր աստված, պատկերացնում ես, Մոսֆիլմը գա հասնի այդ երեխու կարճ աղոթքի պատասխանի, ինչի, որովհետև աստված գնահատում ա մեր աղոթը, մնում ա մենք գնահատենք, սիրելիս, երբեք չմտածես, դու աղոթեցիր, խփեց ես պատանոգին ընկավ գետին, չէ, հավատա քո աղոթքներին, հավատա, երբ որ կողքից գալի ասում են, բայց հնարավոր ա, սա աղոթել է, մենք ջուր լցրու աղոթքիդ վրա, ասա Տեր, հիշում եմ, որ քեզից խնդրել եմ, գիտեմ դու լավն ես, գիտեմ ինձ քո պատասխանես, հա, գնահատի աղոթքներս, սիրելիս, Մարկոսի 5-րդ գլուխ 21 խոսք. Հիսուսը նաև դարձավ այն կողմը, անցավ շատ ժողովուրդ նրա մոտ ժողովվեց. Հիսուսը եկել ա, նաև անցել ա մի կողմ, ծովի մոտ, ու լիքը ժողովուրդ հավաքվել քարոզում ա. Եվ ահա գալիս ա ժողովրդապետերից մեկը, անունը Հայրոս. Եվ երբ որ նրան տեսավ, ընկավ նրա ոտները և նրան շատ աղաչում էր ու ասում. «Աղջիկս վախճանվելու մոտ ա, գաս, ձեռդ նրա վրա դնես, որպեսզի ազատվի ու ապրի»։ Պատկերացնում եք, հա Հիսուսը քարոզում այն ամենաթեժ պահն ա, ինքը ժողովուրդը հավաքվել, իր ամենակարևոր գործի վրա ա, քարոզում ա ավետարանը։ Մեկ է գալիս ա մի հատ հայտնի մարդ, ասում ա, «Երեխես մեռնելու վրա ա, գաս, ձեռը դնես, երեխես կապրի»։ Կարճ աղոթք ա, չէ՞, Տեր ջան, հպվես երեխուս, երեկա, գաս, ձեռը դնես, կապրի»։ Կարճ աղոթք ա անում, բայց սրտից, գիտեք ինչ ա գրած, «Եվ նա նրա հետ գնաց»։ Հիշում եք պայմանը, գաս, ձեռը դնես, երեխես կապրի, գրած է Հիսուսը գնաց, առաջիկ այն արդեն արել ա, գնաց, բայց ի՞նչ տեղ ունեցավ, ճանապարհին մի հատ կին կպավ իրան, հրաշք եղավ, Հիսուսը կանգնեց, մինչև մի քիչ խոսացին, ժամանակ անցավ, երեխեն մեռավ, չհասցրեցին։ 35 խոսքում գրած ա, նա դեռ խոսելիս ժողովրդապետի տանից եկան ու ասեցին, «Աղջիկդ մեռավ, ինչի՞ ես աշխատացնում վարդապետին»։ Ոնց որ ամեն ինչ վերջացավ, չէ՞, սիրելիս, գնահատի աղոթքներդ, գնահատի աղոթքներդ, գիտեք ինչ տեղ ունեցավ, Հիսուսը ասեց այս բանը իսկույն լսելով ժողովրդապետին ասեց, «Մի վախեցի, բայց միայն հավատա»։ Ինչին հավատամ, երեխեն մահացել ա, ինչին հավատամ, լավ, երեխեն մահացել ա, ընդեղ մահացած պարկած ա, ինչին հավատամ, գիտես ինչին, քո աղոթքին, ես հավատացել եմ քո աղոթքին, քո աղոթքով շարժվել եմ, գաս, ձեռը դնես, երեխես կապրի, եկել եմ, կթողես ձեռս դնեմ, հլը ձեռս չեմ դրի, ասում եմ, մի վախեցի, դու աղոթել ես, իսկ գնացել եմ քո աղոթքին պատասխանելու, եկել եմ, կթողես ձեռս դնեմ, կապ չունի արդեն իրավիճակի ինչ ասում, կապ չունի երեխեն մահացած ա, կապ չունի, որ Ղազարոսը 4 օրվա փդած ա, կապ չունի, ես քո աղոթքով շարժվել եմ, կթողես ձեռս դնեմ, եկել եմ, ասում եմ, մի վախեցի, բայց միամեն հավատա։ Եբրայեցի 10-րդ գլխում հեղինակ ասում այսպիսի բան 36-ում, «Որովհետև համբերություն ա պետք ձեզ, որ Աստծո կամքը անելով խոստումները ժառանգեք»։ Համբերություն ա պետք, ասեց համբերի, ես քո դիրքի համար չեմ եկել քո հետևից, քո, չգիտեմ, առանց բարի գործերի համար չեմ եկել, ես եկել եմ քո աղոթքի համար, աղոթեցիր, ես շարժվում եմ, գաս, ձեռը դնես, երեխես կապրի, հա, գնահատի աղոթքները, սիրելիս, հիշում եք, հա, Հիսուսին, Պետրոսի հետ, «Հիսուս, եթե դու ես, հրամայի ջրի վրով գամ»։ Կարճ աղոթքը, չէ, ասեց, արի, ես հավատացի քո աստծին, արի, ճամփին սկսեց սուզվել, ասեց, լսի, չէ՞ որ քո աղոթքի պատճառով ես այդ ջրի տակ, բան է, կաֆել էի խփել, որ դու հանգիստ քայլես չսկես, քո աղոթքի պատճառով ես այդ ջուրը սառույց էի սարքել, քար էի սարքել, ինչ որ մի բան էի արել, որ դու վրով քայլում ես, ես քո աղոթքին հավատացի, դու խի երկ մտեցիր, հենց որ սկսեց ցկել, ինչ ասեց, ինչի երկ մտեցիր, ի՞նչ մեկ մարդային ասեց, «Հիսուս, աղբերը մահացել ընդեղ»։ Ասում ա, որ դու ստեղ լինեիր, աղբերս չէր մեռնի, բայց, մենք սիրում ենք, մենք այն լոպաս ձևի ցույց տանք, որ մենք այս կյանքից հոգևորից լավ հասկանում ենք, Հիսուս, որ ստեղ լինեիր, աղբերս չէր մեռնի, բայց, գիտեմ հիմա էլ ինչ ուզես, Աստված քեզ կտա,
Մարթայի խոսքերն է։ Հիսուս ասաց, հա, լավ ես մտածել։ Աղբորդ կյանքն եմ ուզում գնացնել։ Քո աղոթքի պենց հիմա պատասխանում եմ։ Մոտիկացան ասաց, փդելա, ուր բացենք։ Այն մարթա նոր է իր ասում, ինչ ուզես գտա։ Աղբորդ կյանքն եմ ուզում, մի խանգարի։ Ֆրատը չասեցի, որ եթե չերբ մտես, Աստծո փառքը կտեսնես։ Ֆրաս մարթան ասաց, չէ որ դու ես ինձ բերես տեղ։ Դու քո բերնով ասացիր, հիմա էլ ինչ ուզես գտամ։ Ես քո աղոթին հենց հիմա պատասխանում եմ, աղբորդ կյանքն եմ ուզում, գրացինք։ Բացեք, Ղազարոս դու սարի։ Իշում եք են կնոջը, մի հատ կին կար, ասեց, իրա մտքում կարճ աղոթք էր արել, Հիսուսի փեշին կպնեմ, կբժշկվեմ։ Կարճ աղոթ կպեց տեղից, գնահատի աղոթն էր, կպնեմ, կբժշկվեմ։ Իշում եք մի հատ ուրիշ կին կար, ասեց, կտաս իմ շամպայը, ասեց, բշրանքս, կտաս երեխուս ազատագրումը, կտաս ինձ գնամ տուն։ Հիսուս ասեց, պատասխանվեց աղոթքը, ասեց, հավատ չէ, ես է գնա, գնա դու էլ, քո երեխին էլ, ձեր հետ էլ չէ եկել, գնացեք առողջ։ Հա, Աստված գնահատում ասիրելիս մեր աղոթքները, մենք էլ պիտի գնահատենք, հա, պետք չի մտածել, որ ինչ-որ պրոցեդուրա է, մտա սենյակ, որովհետև իրիկունը ժամը 7-ին, 8-ին կամ 10-ին պիտի մտնե ին պրոցեդուրան անեն դուս վրա։ Ավել լավ է 3 րոպե մտնես աղոթես, բայց իմանաս ում ես աղոթում։ Հա, ես կարևոր է։ Եթե չիմացար ում ես աղոթում, կարա ժամերով աղոթես ոչինչ չլինի։ Երեխեն մահացել է, եւ գրած է այսպես։ Նրանք ծիծաղում էին նրա վրա, Հիսուսը գալի ասում է չի մահացել, բոլորը ծիծաղում են։ Բայց նա բոլորին դուրս հանեց եւ առներով երեխայի հորը, մորը եւ հետ նույնորեն մտավ այնտեղ, որ երեխան պառկած էր։ Եվ երեխայի ձեռքից բռնելով, հիշում եք, հա, գազ ձեռը դնես երեխես կապրի։ Գրածա Հիսուսը մտավ, եկավ, մնացել էր ձեռը դնի։ Կապչուտ երեխին կենթանյա թե մահացած, ինքը աղոթքին արդեն պատասխանել։ Եթե Հիսուս աղոթքին պատասխանել է, աշխարհն է շուրջ կտա, բայց լուծում կտա։ Ինքը արդեն պատասխանել, ինքը արդեն ճամփայ անգել։ Պրծավ, Հիսուսը այդ ուղությամբ գալիս է, ոչ մի բան չի կարելի կանգնացնել։ Եկավ, գիտեք ինչ տեղ ունեցավ, գրածա հենց ձեռը դրեց, աղոթքի երկրորդ մասը արեց, հենց ձեռը դրեց, թալիթակումի, երեխեն վերդացավ։ Ինչի՞, որովհետև Աստված գնահատում է քո աղոթքները, դու էլ գնահատի։ Մի քանի ամիս առաջ մեր եկեղեցուց մի հատ եղբայրին զանգեց, տաքսի է քշում, հարևանի երեխեն ոսկորները փտում էր քաղցկեղից, բուջուր երեխա, մանկապարտեզի, շատ փոքր երեխա, հիմա դա նստանվեց, շուրա է տիլ ասլա, կլնի մի հատ իր համար աղոթեմ, մեր մասել աղոթ ինչի չէ, տաքսով արով թվարդ, այսքան կարճավոր։ Ձերը դրանցլ է Հիսուսյանով թող բժշկությունը, գնում են հիվանդանուս դնեն երեխ մոտ ամենիչ լավա։ Ոսկորները պտում են ասպելի։ Նայ, Աստված ինձանից քեզանից շատ շահագրգրված է, որ դու ալնես առողջ, օրհնված Աստծո կամքի մեջ գնացք։ Մեզանից շատ է շահագրգրված, մեզ մնում է նաք հավատանք։ Մի հատ էլ տեղ կարդամ, թե հերիքա։ Հա, կարդամ, լավ, որ ուզում եք կարդամ։ Սաղմոս 31:22-ը կարդամ, հետո կանցնեմ, լավ։ Գրած է այսպես, իսկ ես իմ շփոթության մեջ ասեցի, թե ես ձենք դենքը ծվեցի քո աշկերի առաջից, բայց դարձյալ լսեցիր աղաղակիս ձայնին։ Հա, մենք որ մեկ-մեկ խառնվում ենք, պանիկան գալիս է, քեզ ոչ մեկ ընդեղ չի լսում, դու աստվերերսից ընգել ես, դու էլ ոչ մեկի պետ չես, սուտ ա։ Էդի մի հատ գրիմ եղբայրն էր հեքիաթ անող կար, Սատանա անունով, ինքն ա քեզ պատմում, սուտ ա։ Եթե ես ու դու մեզ Աստծո երեսից չգցենք, Աստված իր երեսից չի գցի։ Գուկաս 1:5, մի հատ էլ պատմություն կարդամ, Հրեաստանի թագավոր Հերոդեսի օրերում մի քահանա կար, անունը Զաքարիա, Աբիայի դասակարգությունից, նրա կինը Ահարոնի աղջիկներից, նրա անունը Եղեզաբեթ, երկուսն էլ Աստծո առաջ արդար էին, տիրոջ բոլոր պատվիրաններում իրավունքներում գնում էին անարատ։ Դու ամբողջ այս աստվածաշունչը որ կարդաս, մի հատ զույգի մասին տենց բան չես գտնի, այդքան լավ բան գրած ունի, ոնց որ գրած է այս երկուսի մասին, Զախարիայի ու իր կնոջ Եղեզաբեթի մասին։ Գիտեք ինչ ա գրած, գրած ա,
Արդարին աստու առաջ, դիրոչ բոլոր պատվիրաններում, պիրանվուկներում անարատ էին գնում, պատիրաս մեկ ինձ զույկա, իդյալական զույկ, և նրանք զավակ չունեին, որովհետև Եղիզաբեթը ամուլ էր երկուսն էլ իրանց օրերը անց էին կացրել. Գիտեք ինչն է հետաքրքիր, որ տատիկ պապիկ են արդեն, զավակ չունեն, բայց մի հատ չեն նեղացել Աստծուց, մինչև իրանց ծերություն ծառայում են Տիրոջը, մի օր չեն ասում, մի հատ երեխեն ինչ չտվեցի, չեն ուզում քեզ ծառայեն, այսօր մարդիկ երկու անգամ մի բան են ուզում Աստծուց, հանկարծ ուշանում են, թողում գնում են Աստծուց էլ, եկեղեցուց էլ, տատիկ պապիկ են ամբողջ կյանքը գրած անարատ գնում էին ու Տիրոջ բոլոր պատվիրանում ու ծառայում էին Տիրոջը, բայց անզավակության մեջ էին. Եվ հրեշտակը հյուրակալի, 13 խոսքում գրածա, հրեշտակը ասես նրան, Զաքարյային, մի վախեցի Զաքարյա, որովհետև քո աղոթքը լսվեց, քո կինը Եղիսաբեթը մի որդի կծնի քեզ, և նրա անունը Հովանես կդնես. Ինչ աղոթք, տատի պապիկ եմ, պատկերացնում եք, հրեշտակ մեկին ասում աղոթքդ լսվեց, ինչ աղոթք կա հրեշտակ ջան, Զաքարյան մոռացել էր, գիտեք, երևի 20 տարեկանում ես հենց եմ պատկերացնում, 20 տարեկանում ամուսնացել են երեխա չկա, կիսուր մայրիկը գալի ասում, այն տղա է, աղջիկա խորը խիչի ուռում, ասում ամ դե համբերի էլի, ինչ ես ուզում, մեկ էլ ասում ամ 3 տարի տենում են չկա, ասում եմ կարող է խնդիր, կարի մի հատ աղոթենք մարդու կնիկ, մի հատ աղոթեցին, անցավ մի քանի տարի, հասկանում եմ, որ խնդիրը լուրջ է, արի ծոմ պահենք, արի աղոթներ անենք երկար, 30 տարեկան են աղոթում են, 40 են արդեն քիչ են աղոթում, 45 են արդեն սկսում են հանձնվել, 50-ում էլ չեն աղոթքում այդ մասին, 60-ում արդեն այդ աղոթքը թաղել են, իրանց համար էդի ցավալի է արդեն, իրանք այդ մասին չեն էլ ուզում խոսան, այդ իրանց ցավոտ տեղն է, 70-ում արդեն լրիվ մոռացել են, ու մեկի հրեշտակ մեկի ասում է լսեցի ձերդ, աղոթքդ լսեցի, 50 տարի հետո պատկերացնում ես, չի հասկացան, ձեր է կարնում, ատեղ ետնքում, 50 տարի հետո հիմա, լսեցի քո աղոթքը, պատկերացեք, ենքանա զարմանում Զաքարյան ասմա, դու ետ ինչ ես ասում, կնգաս նայել ես, ինձ նայել ես, հեշտակը նայմ ասմա, լավ, ես ամեն ինչ մեկ ինչ ապետ, մարդ կնի, կա, մետ ինչ ապետ, որ ոչ մեկ չխանգարի, սրա բերան խանգարում, Զաքարյան ասմա, բերան կպագեմ, մինչև երեխեն չծնվի չեմ թողելու, խոսաս, որ չխանգարես, թող, քո աղոթքը լսեն ենք, պատասխանում ենք, դու մի քանդի քո աղոթքը, մի խանգարի մեզ ասմա, հենց, դրա համար հենց երեխեն ծնվում, ասկսում առագարակ խոսալ ենք, հա, գիտես, մեր կյանքերին է նման, շատ հաճախ մարդը կարա աղոթի, մի հատ աղոթ քանի, սկսի երանդուն աղոթել, 2011-ին աղոթում ես, Տեր ջան մարդ եմ ուզում, 2012-13 հասկանում ես, որ պետք է ծոմ պահես, 2014-15 աղոթում ես, հոգնում ես, 17-18 կամանց այդ աղոթքիդ համար գերեզման ես ծարգում, հաղում ես այդ գերեզմանի մեջ աղոթքը, տարին մեկ ծաղիկներով այդ օրը գնում ես հյուր գերեզմանի, տարին մեկ հիշում ես, ես էլ չեմ մոռացել, որ մարդ եմ ուզում, ձերի հետ, հա, մեկ Աստված գալի ասում, գերեզմանը բացեք, հազար ոտուս արիք, Աստված չի մորանով, սիրելիս, իրանք թաղել էին, բայց Աստված չեմ մորաց է, հեշտակը մենակ ասում է համր կրնես, որ չխանգարես, բայց գիտես իչն է հետաքրքիր, տեսեք, մենք ուզում ենք մեր ուզացով, Աստված տալիս է իրա ուզացով, գիտես, երբ որ պապիկ տատիկեն այդ ժամանակ տվեց, բայց Հովանես Մկրտիչ տվեց, Հովանես Մկրտիչ տվեց, սա շատ կարևոր է, եթե 50 տարի առաջ իրանց երեխա տար, ինքը Հովանես Մկրտիչ չէր կարելի էր, որովհետև Հիսուսը չէր ծնվել, որ դեմը ճանապարհ պատրաստեր, ամեն ինչ ունի իր ժամանակը, Աստված ունի իր աշխարհը, երեխա ես ուզում տալու եմ, բայց իմ ուզածով, կոնֆետ ես ուզում կտամ, բայց իմ ուզած կոնֆետը, քեզ շոկոլադ չեմ տալու, որովհետև ատամներդ վնասելու է, քեզ նուգա եմ տալու, չէ, ես հենց էի ուզում, ես հենց չէի անում, ես հենց էի անում, թող Աստծուն վստահի աղոթքներ, Աստված լավագույն տարբերակով կբերի կհասցնի քեզ. Հավ Տիրոջ է, մի հատ էլ պատմություն կարդամ ու մենք աղոթք ենք անելու սիրելիս, մի հատ պատմեմ ավելի շուտ, հա, մի անգամ ընկերներից մեկը զանգեց, մենք եմ վաղ Տալավերդիում ենք ծառայում,
ինքնը Երևանում էր ծառայում հողի վեր։ Հա ասում էր գնանք եփեն գնում մեր գյուղ նանի մոտ, նանը 90 տարեկան, տատիերը ինքան ամու բաներ էր սարքում։ Գնանք նանի մոտ։ Ամեն տարի ասում էի հա գնանք չերնում։ Մեկ էլ այդ վաղ որ ասեց ասի գնում ենք։ Բա ոնց ասի հա գալիս ենք։ Ինքը Երևանից, ես էլ Արավերտից, մեքենայով ընտանիքներով գնացել ենք նանի մոտ։ Նանը գիտեք որտե՞ղ է ապրում։ Սահմանի վրա ամենավտանգավոր գյուղ, եթե հանգարց կռիվ լսում եք, առաջինը այդ գյուղում էր լինում միշտ։ Մինչև հիմա էլ ամենավտանգավոր գյուղերից մեկն է Հայաստանի։ Հա, Իջևանի այդ, Իջևան, հա, Իջևանի, չէ, Շամշադինի, Շամշադինի այդ վերևի ամենավտանգավոր գյուղն է։ Նա նտե էր ապրում։ Ու մենք որոշեցինք գնում ենք։ Պատկերացրեք, գնում ենք 4 ժամ երեխեքով, եկել եմ ասես գիրովականով, ֆրանսե բարձանում եմ այդ Շամշադին, վերջի մի քանի կիլոմետրը, որ դու պատկերացնեք, ես ճանապարով չեմ գնացել, խրամատի մեջով եմ գնացել։ Մեքենայի խրամատ էր փորած, որովհետև կողքը սաղ սահմանը ու կրակում էր հակառակորդը։ Ու գիտեք, ես էլ մանը Մերսեդես մեքենայի, ասես, մի հատ մեքենա ունեի, այսքան էր բաներ այդ ագերը, ռեզին այսքան էր։ Այդ ես չգիտեմ, մենակ պիտի հայելու վրա քշեի։ Այդ մեքենայով գնում ենք այդ քարերի մեջ, դղ, շղ, ձերերը գալի մեքենայից, հասկանում ես, որ հետ գալուց կարող էլ ագեր չունենաս։ Ու ճանապարհին անանց տեղը կվկայի ինքը ձեզ, որպես ինչպես բոլոր լոգիկայով շարաշնորթվող կանայք, իր ամուսնուն հարց է տալի, ասում է՝ «Գոր ուր ենք գնում»։ Ես էլ ինչպես բոլոր տղամարդիկ, որ պատասխան չունեն կնոջ համար, ասում եմ՝ «Չի գիտեմ»։ Մենակ մի բան գիտեմ, որ գնում ենք, պետք է գնանք։ Զգում եմ ներսից, որ անպայման պետք է գնանք։ Գնացինք, հասանք, նանը դիմավորեց, ընկերս էլ եկավ, դիմավորեց, հենց արեց։ Դե արեք գնանք հաց ուտելու։ Սոված կլնեք, ճամփից եք եկել։ Տարավ մեզ բալկոն, սեղան արդեն գցելա։ Հիմա բոլորը նստել են արդեն, մի հատ տեղ ա մնացել։ Ես պիտի նստեմ, բայց գիտեք ինչն է հետաքրքիր։ Այդ բալկոնը որտեղ որ ես պիտի նստեմ, այդ մի տեղը։ Մեջքով պիտի նստեմ դեպի դուրս։ Իսկ այդ բալկոնի տակ մի հատ արտա, արտից այն կողմ Ադրբեջանի զորքն է կանգնած։ Արդեն իրանց սահմանն է, իրանց գյուղն է ու զորքը կանգնածը։ Հիմա նայում եմ այնտեղ, նայում եմ ստեղ, ասեմ, Տեր Աստված, ես դե չեմ նստի։ Ես ոչ մեջքով դիմավոր եմ հարվածի։ Որպեսի պատկերացնես այն քեշ պահերին, նանը կուխնյայում գործաներուց է եղել, մեծ ռումբը եկելա բալկ այդ բալկոնից, այնտեղ։ Մտելա, զալով ֆրացել կուխնյայում, մտելա նանի կողքը, պատի մեջ չի դրակել։ Դու պատկերացրեք, կուր ենք եկել հաց ուտելու։ Ոնց համոզում են նստի հասկեր։ Ես էլ դինես դեմ ոչ մենք որ սկսենք ուտելը, չէ՞։ Ասի Տեր Աստված, մինչև խոսք չտաս չեմ նստել։ Մեկ է մի անգամից խոսք եկավ 23 Սաղմոսը, դու իմանաց սեղան ես պատրաստում ճշնամիների դիմաց։ Իհարկե իրա Աստված օրհնի իրանց թող, այն որ ասում ուղերները բացվի քելքի կան, մեր ճշնամին Սատանան, բայց որ խոսք եկավ հանգիս նստեցի։ Նստեցինք հաստիերանք, բայց այն Աննայի հարցը հենց մնացել էր։ Խի են գնում։ Ասում չգիտեմ, հələ հարցը կա։ Հաջորդ օրը գնացել ենք, ես խոսում եմ նրա մասին, որ գնահատես աղոթքները։ Հաջորդ օրը գյուղա մեջով գնում ենք, ինչ որ մեկը լսել է, որ այսինչ եղբայրը եկել է գյուղ, այդ իմ ընկերս գյուղում հայտնի էր որպես հավատացյալ լավ աղբեր։ Կանչել են մեզ գար ուտելու հայաբար։ Գնում ենք գար ուտելու, ճամփին մի հատ խանութ մտանք, որ ինչ որ քաղցրավենիք վերցնենք, մեկի խանութի տերը ասեց արեց, «Վայ մարդ եղբայր, ստեղ ես, խնդրում եմ էլ եկեք մեր տուն, աղջիկս խնդիր ունի»։ Աղջիկն է գիտեք ինչ էր եղել, տատը կախարդ էր, մահացել էր, ու այդ դիվայինը սաղ գցրել էր աղջիկավ թորան վրա։ Ու այդ աղջիկը 16-17 տարեկանում արդեն հասցրել էր, մարդ գցրել ավտոյի տակ, ամեն ինչ աներ, շատ վատ կյանքով, դիվահարված վիճակում։ Գնացինք այդ օրը Երևան իրաց տուն աղոթելու, ես հասկացա, թե խեն գնացի ասի այնտեղ։ Գնացինք, մայրը կանչեց մեզ, մինչև խոսում էինք, ասեց, «Հեսա աղջիկաս կանչեմ իջնի»։ Կանչեց աղջիկը իջավ, իջավ ներքև, նայեցին սենց արեց. Դու գորն ես։ Ես էլ դեն հոգևոր եմ, չեմ ենք ասեցին, ահան դևը մեջից խոսած։ Հա, ասենց ասեմ, հա ես գորն եմ, մտածեմ հեսա ես քո ախիս կգամ էլի։ Մեկ է սենց արեց, գիտես ես մի քանի ամիս առաջ ինձ հիվանդանոց էինք բերել Երևան, հետո ընտետ ասեց ինձ տեմ այդ եկեղեցիկա, կարող ա գնա, մի հատ գնանք, նոր գնանք, բերեցին ընդեղ, ընդե դու էիր քարոզում։ Երևանի եկեղեցում ես եմ այդ օրը քարոզել ծեղել, ու ասմա ընդե դու էիր քարոզում, ընդեղս քեզ ճանաչում եմ։ Անցավ, ոչևոր մասն անցավ, հա։ Անցավ, աղոթեցինք իր համար, ընկերս բարձացավ իր մամայի հետ այդ սենյակները սաղ աղոթել, որովհետև տանը գիտեք ինչ էր լինում,
tună marți cicar, lui sere varfum, mer televizor, mi-ar mer, ustvenere, mangales. Aha, vor divai, mă tnăroc. Încă ne zbarta se la senia, că e na iugovățum, este nerchev, ne stați în demă, se sahci la ne stați, uhosume, mi susiți. Gnahati a avut nerețuieli. Gide kincea se te tahci, ca să-ți uzum chez mi banasem. Asma e nore vorin sperele în ghece, veți vor duca rozumei. Este ne stați, asma e zvoșmeci pe cei. Ne stați, curați, asma menac, n-ai e kin ca să-ți te rastvați. E te inți, le sumes. Uzum e, este ren. Mertune, ne stiim demă cum a sinhosa. Tu parcă era spuneți? Tu parcă era spuneți? Este asta în Duhasca numesc din ce sare. Le-i cu hovi, în tanii ce nu vede, hați să ne stăm în carcea vot cu vă. Duhasca numesc, mi-e gâhi în joi neschalați asta. Tu parcă era spuneți că voși mechi în pecer. Păi să mergi ca un petca. Carcea vot. Uzume mestăhe, ne stăm demesc cum a zis în hosă. Ha, mi-a maner de da, la mertune. Voci ce vor ciorjam ce am pagă ca în sau mănerul ca în stăt, hramat ne nimic ca în stăt, vor cicăra că mire anți. Care vor mertune? A, hotela, hotela, min ce vergi uzem, ha? Când ati a avut mersi, Elis. Sarmos harul karasunic tasnă tasmă, tere modic e bolor de pe Iran canciunării. Ain amenin vor canciumen neran, ce șmartuționov. Matevos 21-22 pusne la sma, Hristos Hristos ne sma, amen inch vor agotkov khntrek, havatatsek vor karmek. Amen inch gides inch a nshanakum. Sammanapakum chka. Bas gnati. Iharke petchi halevani mek eran khntres, khalban mi khntri. Ha? Bas sammanapakum chka. Amen inch. Yete astso khoskin hamemat khntratsat hamemata, amen inch inch a khntres astvas karate. Ես խնդրել եմ ոգի կանգնես, տեսա աղոթք են կանելու։ Մի հատ էլ դեպ պատմեմ, լավ է։ Վայքի հա, աստված որ։ Պատմել, պատմել է, մի հատ էլ պատմեմ։ Մի անգամ ինձ կանչեցին մեկի տուն, շաքարից բոլոր այդ վերջույթները կտրել էին իրան, մնացել էր մի ոտը, ու ամբողջությամբ կապտել էր այդ ոտը, կանչեցին, որ աղոթեմ իրանց տուն, մտա իրանց տուն, մի հատ գիտեք ինչ, երբ որ մարդը դաժանություն է բռնում իրան այն առումով, որ կամանց իրան մասնատում է, ինքը կյանքից դաժանացած շատ կոպիտ դարձած մարդ է. Երբ որ մտա իրանց տուն, հասկացա, որ ինձ տեղ լսող չկա. Արագ մի քանի բառ խոսացի Հիսուսից. Ինքն է գիտեք ինձ ոնց էր նայում. Մտքում ոնց որ ասել, ես քեզանից զզվում եմ, բայց որպես մարդ ում տուն հյուր ես եկել, մի քանի րոպե կդիմանամ. Այս էս դեմք ուներ. Մի քանի բառ խոսացի Աստծո, զգացի, որտեղ հավատք չկա, ոչ մի բան չկա, իմ մոտ էլ հավատք չկա, զրո. Ես հասկանում եմ, եսի ընտեղը չի, ես կարամ ինչ-որ Ինչոր մի բան անեմ, են գիտեք ինչ է, պահպանենք ձևական կողմը, ասեցին հատ կարճ աղոտք անեմ գնա, ձերս դնեմ մետ, աղոթեն դնամ, որ չասեն թե, եկավ չաղոթել ծովիվը, ասեցի լավ եղպայր, գոնեք թողես մի հատ աղոթեմ քո համար, ասեց աղոթի, գիտեք ոնց որ ասեր, եթե դա է պայմանը, որ ռատդ քաշես, գնաս աղոթի համաձայնում, այս էս դեմքում, գիտեք սեն ձերս դրեցի, մի քանի բառ ասեց, տերիսս, խնդրում եմ բժշկես իրան, Որ ձերս վերցեցի, գիտեք ինչ եղավ, որ ձերս վերցեցի ինքը սկսեց լացել, գիտեք ինչի, այդ ոտը սևացած էր, սև էր, արունը որ սևանում է լրիվ, մի անգամից ոտը սպիտակ էր, լրիվ դզվեց, ու ինքը այդ զգաց մի անգամից իրա ոտի վրա, բայց գիտեք ինչի համար լացեց, գիտեք ինչի համար ինքը լացեց, տեսեք ես բավական չէի հավատում, ընդհանրապես, ձևական ձերս դրեցի, Ինքը ընդհանրապես չէր հավատում, ինքը լացեց, որովհետև ասում է, երբ որ դու ձեռը դրեցիր, մտքումս ասեցի, այս աննորմալ նովա շուտ աղոթի ռադը քաշի գնա։ Ես չէի հավատում, ինքը չէր հավատում, բայց մեկը կա, որ հավատում է։ Մեկը հավատաց այդ աղոթին, հա՞։ Գնահատիս, Էլիս, այս շուրթերը
Աստված աստեղծել, որ համիրան պարաբանեն, համեր ճանապար բացեն Աստծո հրաշքների համար, գնահատի աղոտքները, գնահատի ինչ ես խոսում, սիրելիս, հա, երկնքում մեկը կա, որ միլիոն անգամ կերնի շատ գնահատում ա, փորձի մի քիչ դու գնահատես, սիրելիս, այսօր առաջի քայլն ես անելու, ես խնդրելու եմ այսօր, մի հատ աղոտք, ինչ ուզում ես աղոթի, մի հատ աղոտք, բայց որի համար Եզեկիա թագավորի պես կարա սիրտդ լացի, մի հատ աղոտք, վերցնես, մենք իրար հետ բերենք տիրոջ առաջ, հինգը բան մի ուզի, երեխեքիս փրկությունը, սիրտս անցնի, մարդս էլ չխմի եւ այլ, մի հատ աղոտք, մի հատ ինչի համար հենց հիմա ներսով, դաժե կարա աշկերը չլացի, բայց սիրտդ լացի, մի հատ աղոտք, մենք հիմա աղոթելու ենք տիրոջը, այսօր եկեղեցու բացում ա, ես ուզում եմ Տերը նոր էջ բացի քո կյանքում, դրա համար մի հատ աղոտք, ինչ որ ուզում ես վերցրու, մենք հիմա խնդրելու ենք Տիրոջը, ամեն մեկս, քո գործը գիտես որնա, որ ներսդ լացի մենակ, որ ոչ թե ձևական, որ իրոք ուզես այդ բանը, ու մենք աղոթել ենք մեր Տիրոջը, ես չեմ կարա քեզ ոչ մի հարցի պատասխանը, ես իմ մատի ցավը չեմ կարում բուժել, բայց մեկը կա, որ ամենը կարող է, ու ինքն է հենց հիմա քո կողքը, ոչ թե ես կամ կողքինդ, ամենամոտիկը հենց հիմա քեզ Հիսուսն է, ամենամոտիկը, ու ես ուզում եմ հենց այդ Հիսուսին դու քո սրտից մի հատ աղոթք անես, մի հատ ցանկացած բան վերցրու, մենք հիմա աղոթելու ենք, բայց սրտովդ աղոթի, հա, եթե պետք է գոռալ, թող ներսդ գոռա, ուզում ես բարձր գոռա, բայց չես ուզում բարձր գոռաս, թող սիրտդ գոռա, որ դու զգաս, որ թե մինչև երբ լավ, լավ մինչև երբ, արի աղոթենք, նշանալու խոդո մաշախան էլախան, ռեմուս մատախաշի մալեխան, երկնային արքա, դու գիտես ամեն մեկին ստեղ, դու գիտես ամեն մեկի խնդիրը դեր, դու գիտես ամեն մեկի արտասունքն ու ցավը դեր, ես խնդրում եմ երկնային տեր, պատասխանի մեզ քո ամենակարող զորությունով դեր, ես խնդրում եմ դեր, ասա այն խոսքերը մեր կյանքերին, ինչ որ Եսայի մարգարեության մեջ ասում ես, լսեցի աղոթքդ, տեսա արտասունքդ, լսեցի աղոթքդ, տեսա արտասունքդ, դեր խնդրում ենք պատասխանես քո ամենակարող զորությունը, ում բժշկությունա պետ բժշկի, ում փրկությունա պետ փրկի, ում ազատությունա պետ ազատի, ում վերականգնումա պետ վերականգնի դեր, ում պետքա քանդվի կապանքներ թող քանդվի, երկնային լուծում տուրում պետքա օրհնել օրհնի դերքը, Հիսուսի զորավորը մնով, երկնային լուծում եմ հրճակում ամեն մեկի աղոթքի վրա, Հիսուսի զորավոր անունով, ամեն, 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 փակ Տիրոջը սիրելիս, լսեցի աղոթքդ, տեսա արտասունքդ, սպասի Տիրոջ պատասխանին, հա, սպասի մի շտապի, մի էլ հանձնվի, սպասի Տիրոջ պատասխանին, Աստված չի ուշանում, Աստված քո համար Հովանես Մկրտիչ ունի, ուշ լինի Հովանես Մկրտիչ լինի, բայց որ Հովանես Մկրտիչ լինի, աունը Հովանես դիր, լավ, Տեր օրհնի քեզ, Աստված օրհնի բոլոր ցիերներս, թող Աստծո օրհնությունը բոլորի կյանքի վրա լինի, արեք ուշադրություն դարձնենք մեր շուրթերին, լավ, ամեն ինչի ելքը ստեղից է, Տեր օրհնի ձեզ, ես ուզում եմ մի հատ կարևոր հարց տամ, ով այսօր առաջի անգամ, այսպիսի եկեղեցում, ոչ թե հենց մեզ տեղ, այսպիսի եկեղեցում, եթե դու առաջի անգամ ես, խնդրում եմ պարզի ձեռքը, Տեր օրհնի քեզ, ես խնդրում եմ, եթե դու առաջի անգամ ես, արի առաջ, մենք հիմա մի հատ աղոթք ենք անելու իրար հետ, ես ու դու իրար հետ մի հատ աղոթք ենք անելու, Տեր օրհնի ձեզ, Տեր օրհնի ձեզ, ովքեր որ առաջի անգամ են այսպիսի եկեղեցում, խնդրում եմ, արեք առաջ, Տեր օրհնի ձեզ, ովքեր դեր կյանքը Հիսուսին չեն տվել, եթե ուրիշ եկեղեցի ես առաջ մի արի, Աստված օրհնի ձեզ, Աստված օրհնի ձեզ, եկեք ես շարքով կանգնեք, հա, եկեք մի շարքի կանգնեք, հա, Տեր օրհնի ձեզ, Տեր օրհնի ձեզ շատ, Աստված օրհնի ձեզ, օրհնված լինեք, Աստված օրհնի ձեզ, Տեր օրհնի ձեզ, Տեր օրհնի ձեզ, Տեր օրհնի ձեզ շատ, Աստված օրհնի ձեզ, Աստված օրհնի ձեզ, Տեր օրհնի ձեզ,
Աշխարհի ամենամեծ հաղթանակը Հիսուսի ոգքերի մոտ պարտավորում է։ Երբ որ գալիս ես Հիսուսի ոգքերի մոտ, ասես Հերիքա, առանց քեզ ինչ ախմախություն ասես արեցի ես կյանքում, կնել ես ուզում եմ քո հետ ապրեմ։ Այդ ժամանակ Հիսուսը ասում է, դե դնաս կյանքը որտա։ Քանի դեռ մենք փորձում ենք մեր ես գիտեմ, ես կարամ, ես խելոք եմ, ես ես կյանքը տեսել եմ, մեր ընդհանճակատությունով կնել ես, գնում ենք առանց Սատանան համ ես կճմացել։ Բայց որ դարձ ես հանձնում ես, ասում ես Տեր, հանձնում եմ քո առաջ, կյանքս քեզ եմ տալու, Հերիքա։ Աստված վերջում ասում է, դե դնաս կյանքը ոնց է։ Սրանից հետո դնաս կյանքը ոնց է։ Աստված վերջում է քո կյանքը ուրելի ոչ թե։ Դրա համար ես իմաց խնդրելու եմ Պողոս Անաքյանն ասում է, թե սրտովը հավատաս շուրթերով Հիսուսին Տեր դավանես կփրկվես։ Խնդրելու եմ իր հետ Հիսուսին ասես, դու ես իմ Աստվածը։ Այն շուրթերով, որոնց համար ես որ այդքան խոսած։ Լավ։ Ես հատկապես եմ փակի աշկերտ ու այդ ու մենք երկնի։ Ասա երկնային արքա։ Ես գալիս եմ քո առաջ։ Հիսուս Քրիստոսի անունով։ Սիրելի Հիսուս։ Ես ներ օգուտ եմ։ Իմ առած բոլոր մեղքերի համար։ Եվ հրաժարվում դրանց։ Խնդրում եմ։ Ների։ Մաքրի։ Եվ մկրտի։ Քո սուրբ փոքրուց այսօր մանից ես իմ կյանքը քեզ եմ տալիս, դու ես իմ Տերը ու իմ Աստված, հանուն հոր և որդու և սուրբ փոքրուց, ամեն։ Փառք վերածվի, փառք Տիրոջս ներերես, Աստված օրհնի ձեզ։ Գիտեք ինչ ասում Աստվածաշունչ, ասում է, երբ որ մեկ էս աղոթքը անում է, երկնքում հրեշտակներ ու ուրախությունից պարեր։ Երբ որ դու ես աղոտ քարեցիր, շատ երբ կարող ես զգացիքեր, որ Հիսուսը քեզ գրկեց։ Բանը փոխվում։ Տերը գալի ասում է, դրանաս կյանքը ստրանից հետո ոնց ալի։ Որտեղ պլյուս այդ ամեն ինչին, ինքը քո անունը գրում է կյանքի գրքում։ Ոչ թե նրա համար, որ ես ու դու լավն ենք, չէ, որ ընդունեցինք իր արածո խաչի վրա։ Ստեղ բանը փոխվում է կյանքը։ Այ երբ որ դու ընդունում ես իր արածոը, Հիսուսն ասում է, ես էլ ընդունում եմ քեզ ինքնուրույն։ Բարև ես եկել։ Դու դարան ժառանգակից իմ ընտանի։ Տեր օրհնի ձեզ, բարով եք եկել Աստծո տուն, Աստծո օրհնությունը ձեր հետ թող միշտ լինի։ Ես կխնդրեմ դահլիճը պարզի ձեր կերնալ, աղոթենք օրհնենք ձեր կյանքը, լավ, կարելի է, աղոթենք օրհնենք ձեր կյանքը։ Հետո եղբայրների հետ գնանք, մենք փոքր նվերում ենք ձեր համար, գնանք, բաժանեք ձեզ, շփվեք, գնանք նվերում, թե՞ ստեղ, ստեղ նվերեք, լավ, թե եկեք մի հատ աղոթենք իրանց համար, լավ։ Երկնային արքա, ես խնդրում եմ քո օրհնությունը ուղարկես իմ քույր եղբայրների կյանքի վրա։ Փող կանդրի Հիսուսի անունով Սատանայի ամեն ծրագիր իրանց կյանքից, Հիսուսի զորավոր անունով։ Ես հնչակում եմ մեր տեր Հիսուս Քրիստոսի զորությունը, կրակը, առաջնորդությունը ամեն մեկի կյանքի վրա։ Ես հնչակում եմ մեր տեր Քրիստոսի կատարյալ կամքը ամեն մեկի վրա, Հիսուսի զորավոր անունով։ Խանդված թող լինի ամեն թուխտուգիր, ամեն սախարդություն, ամեն վատխոս, ամեն սխալ հրճակում, ամեն տեսակի վատ բան երբևէ արված ձեր վրա, ձեր ընտանիքների վրա, Հիսուսի զորավոր անունով։ Ես հնչակում եմ մեր Տեր Հիսուս Քրիստոսի զորությունը, ներկայությունը, կրակը, առաջնորդությունը ամեն մեկի կյանքի վրա ու ձեր ընտանիքների վրա։ Օրհնում եմ ձեզ, ձեր ընտանիքները, եւ հնչակում եմ Տիրոջ կատարյալ կամքը ամեն մեկի տանը։ Խաղաղություն, ուրախություն, սեր, առաջնորդություն մեր Տեր Հիսուս Քրիստոսի երկնային օրհնություններ ու բժշկություններ ամեն մեկի կյանքի վրա։ Օրհնում եմ ձեզ, ձեր ընտանիքները ու հանձնում եմ այն Տիրոջը, որ հավատացի Հիսուսի զորավոր անունով։ Ամեն։ Ամեն, ամեն, ամեն։ Փառք Տիրոջ ծնունդ։